Հայ մշակույթի զարգացման համահայկական հիմնադրամը ներկայացնում է։ Հաղորդավար լրագրող ռեժիսոր Կարեն Քոչարյանը ծնվել է 1958 թվականի հունվարի 19-ին Երևանում։ 1976-ից 1980 թվականներին սովորել է Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի թատերական ֆակուլտետի դերասանական բաժինը, ստանալով դրամատիկական թատրոնի և կինոյի դերասանի որակավորում։ Ուսմանը զուգահեռ խաղացել է Երևանի Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնի բեմում, որպես հաղորդավար վարում է համերգային ծրագրեր հանրապետության և միության տարբեր բեմահարթակներում։ 1991 թվականին մի խումբ համախոհների հետ հիմնել է երրորդ ալիք ինֆորմացիոն երաժշտական զվարճալի ծրագիրը, որը 1994 թվականից դարձավ Հայաստանի առաջին անկախ հեռուստաընկերությունը և հաղորդումներ է պատրաստում հեռուստաընկերությունների համար։ Կարեն Քոչարյանը բազմաթիվ հոդվածների, կուլիսներում և կադրից դուրս «Շնորհակալ եմ քեզ» գրքերի հեղինակ է։ Հայ ժողովրդի ազգապահպանության հիմքը, կարծում եմ, առաջին հերթին ըստ իս դա մեր հինավուրց մշակույթն է, որը պետք է մտնի։ Մշակույթ ասելով ես միայն չեմ ուզում ասել, ասենք, որ մթատրոնում են գտնվում արվեստը, ոչ, մշակույթը բոլոր ասպարեզներում։ Այսինքն մարդ եթե նստում է սեղանի մոտ հաց ուտելու, դա էլ է մշակույթ, դա էլ մեր ավանդույթները ունենք, մենք պետք է պահպանենք այդ ավանդույթները, չեմ ասում միայն դրանցով շարժվենք, ոչ, մենք 21-րդ դարն ենք, մենք ամբողջ աշխարհի հետ առնչվում ենք, ամբողջ աշխարհի հետ նստում ենք սեղան վեր, ենք կենում, պարտադիր չէ, որպեսզի մեր նախահայրերի պես մենք նստենք սեղանի մոտ և ասենք չէ, մերը սա է, բայց այդ գիտելիքները գոնե պետք է ունենա մարդ, պետք է կարողանա դրանով իսկ պահպանել իր ազգը, իր ազգապահպանությունը հենց դրանում է։ Ինչու՞ չէ, հենց նույն արվեստը, նույն մշակույթ կոչվող արվեստը, որը որ մենք հպարտանում ենք այսօր, որ մենք նարեկացի ենք ունեցել ենք Կոմիտաս, ունեցել ենք Արամ Խաչատրյան բան, բայց տեսեք նույնիսկ մեզ մոտ այսօր փողոցում փորձեք մոտենալ մեր դպրոցական տարիքի երեխաներին և հարցնել. Կոմիտասնով է եղել է այդպիսի ցավալի դեպք, որ ասել են փողոց է, այդա հանցագործություն է, դրանով մենք ազգ չենք պահպանի երբեք, դրանով պետք է զբաղվեն, էլի եմ կրկնում սկսած մանկապարտեզի տարիքից, որպեսի այդ ազգապահպանությունը իրոք ռեալ դառնա մեր մոտ։ Այն ինչ որ մենք այսօր ցավոք սրտի դեռ շատ չունենք, և ես կարծում եմ, որ այսօրվա մեր երիտասարդ կրթության և գիտության նախարարը պետք է հաշվի առնի դա, որ այդ ամենը պետք է սերմանել երեխայի մեջ, ինչու՞ չէ, Սփյուռքի նախարարի հետ միասին համագործակցելով էլի երիտասարդ, նրանք պետք է ամեն ինչ այդ ամենը սերմանեն այնտեղ Հայաստանից դուրս։ Ճիշտ է, մենք այսօր նպատակ ենք մեր առջև դրել հայրենադարձության, որպեսզի բոլորը վերադառնան, բայց դե բոլորս էլ հասկանում ենք, բնական է, որ հնարավոր չի, որ բոլորը վերադառնան։ Էլի մարդիկ կան, որ այսօր գնում են ուրիշ պատճառներով, հրավիրում են աշխատանքի, բան թե Աստված թող հրավիրում են աշխատանքի, էլ եմ ասում, թող աշխարհով մեկ հայ անունը թնդա, այսօր մենք հպարտանում ենք շատ աշխարհարչակ հայերով, և որ այստեղից գնում են ինչ-որ համերգներով, Սփյուռքում հանդես են գալիս, հետո գալիս են ասում են, օ՜ւ, լեփլեցուն, դահլիճներով համերգ ենք տվել, բան, հետո այնտեղից մեկի հետ խոսում ես, ասենք նույն Միացյալ Նահանգներում, ակումբում 20 հոգի մարդ էր ընդամենը, երգեց գնաց, ոչ ոք բանի տեղ չդրեց, այդ դա չպետի լինի, այսինքն մեր իրական մշակույթը պետք է տարվի Հայաստանից դուրս, Կրեմլի համերգային դահլիճի բեմ պետք է դուրս գան իրականում աստղեր, չեմ սիրում այդ խոսքը աստղ, բայց իր էությամբ աստղեր պետք է դուրս գան, որոնք ներկայացնեն իրոք մեր հայկական արվեստը։ Խորհրդային տարիներին Մոսկվայում ներկայանում էին Առնո Բաբաջանյանը, Կոնստանտին Օրբելյանի նվագախումբը, Պարի պետական անսամբլը, Չեքիջյանի կապելան, որոնց ճանաչում էին, որոնց հարգում էին, որոնցով հիանում էին մարդիկ այնտեղ, և ոչ միայն Սփյուռքահայերը, և ոչ միայն Մոսկվայում, աշխարհով մեկ,
այ ազգը դրանով էր պահպանվում։ Այսօր դա չկա։ Հայկական ընտանիքում իհարկե ավանդույթներ կան եւ պետք է լինեն, քանի որ ելի եմ ասում, այստեղ մենտալիտետի հարց կա։ Իհարկե սերունդներով, որ սերունդները որ փոխվում են, այդ մենտալիտետը արդեն կամած-կամած քչանում է։ Գիտեք ինչ, միգուցե եւ դա լավ է։ Ելի եմ կրկնում, թող գիտելիքները ունենան այդ երիտասարդները, իմանան, որ այսպես է եղել, բայց բոլորովին պարտադիր չէ, որպեսզի այդ ավանդույթները պահպանվեն, փոխանցվեն եւ իրականացվեն, կյանքի բերվեն։ Չէ, ճիշտ է, այսօր տեսնում ես նույն հարսանիքները են անում, ասենք թե բոն, որ ասում են ազգային հարսանիքներ անենք, բայց նայում ես այդ ազգային հարսանիքները եւ տեսնում ես, որ ինչ որ մոտիկ կանգնած լինելով ազգագրությանը, քանի որ հորս երկրորդ կինը, իմ երկրորդ մայրը մասնագիտությամբ ազգագրագետ է եղել եւ շատ բաներ մեզ սովորեցրել է երկար տարիների ընթացքում, նա միշտ երբ որ նայում էր այդ հարսանիքները, ասում էր, լավ էլի, ինչ են աղավաղում ազգագրությունը։ Դա էլ պետք է, ասենք, այդ ավանդույթները մի հատ լավ ուսումնասիրել, հասկանալ ոնց ես անում, հետո նոր։ Ոչ թե ինչ որ օրական մի ավանդույթ է, եկեղեցականներին հարցնում ես, ասում ես, ասենք, մի ավանդույթ է, ասենք, կապված հողարկավորության հետ կամ հարսանիքի հետ, բան։ Ամեն մեկը մի բան է ասում։ Հետո էլ ասում է, չէ, փոխվել է դա։ Ավանդույթը ոնց կարող է փոխվել, եղբայր, հնարավոր բան չէ դա։ Ավանդույթը մրմի ավանդույթ, որը պետք է մնա, ուսումնասիրվի, իրականացվի կամ չիրականացվի, պարզապես մնա որպես պատմություն դա։ Մեզ մոտ ընտանիքներում իհարկե հիմնականում Երևանից դուրս են ավանդույթները պահպանվում, մեր դարերից եկած, բայց Երևանում էլ կան իհարկե ընտանիքներ։ Մեր ընտանիքում կոնկրետ ես չեմ կարող ասել, որ ինչ որ գլոբալ ավանդույթներ պահպանված են, չէ։ Մենք ապրում ենք ավելի շատ 21-րդ դարի շնչով, այսօր ապրում ենք ավելի շատ եվրոպական, չասեմ, բայց ժամանակակից ոգով ենք ապրում։ Հարաբերությունները մեր երեխաների հետ, իմ եւ կնոջ հարաբերությունները եւ ընկերական են, եւ խիստ ծնողական են, շատ հաճախ լինում, ամեն ինչ կա մեր ընտանիքում, այսինքն մարդկային հարաբերությունները են ամենակարևորը, բայց ամենակարևոր ավանդույթը, որ միշտ եղել է հայ ընտանիքում եւ պարտավոր է պարզապես մնալ, դա հարգանքն է ծնողի նկատմամբ։ Դա մեզ մոտ միշտ եղել է հայերի մոտ եւ դա մեր ընտանիքում էլ միշտ եղել է, կա եւ համոզված եմ, որ կլինի, քանի որ այնպես ինչպես երեխաները մեզ են վերաբերվում, վաղը մյուսօրը իրենց երեխաները, մեր թոռները իրենց են վերաբերվելու։ Ես համոզված եմ դրանում, որտեղ էլ նրանք ապրեն, ինչ էլ անեն, կապ չունի, Հայաստանում ապրեն, դրսում ապրեն, դա ոչ մի նշանակություն չունի։ Այդ ավանդույթը ես համոզված եմ կպահպանվի, քանի որ դա ոնց ասեմ, արյան հետ է եկել մեզ մոտ եւ չի կարող դուրս գալ, դա մերն է։ Շատ եմ ես շրջագայել եւ շատ ընտանիքներում եմ եղել, շատ երկրներում եմ եղել։ Այ քիչ առաջ որ ասացի, ես կարծում եմ հենց դա եմ առաջին հերթին նկատել, որ ոչ մի երկրում չկա դա հարգանքը մեծի նկատմամբ։ Ես դա նկատել եմ մենակ մեզ մոտ։ Դա ես չեմ տեսել նույնիսկ, նու կարող է ինչ որ Վրաստանում տեսած լինեմ, մոտիկ ռեգիոն է, ոչ իրենց մոդել կա այդ բանը, անպայման մեծի նկատմամբ հարգանքը ես տեսել եմ, բայց այլ երկրներում չեմ տեսել, Ռուսաստանում չեմ տեսել, դա Միացյալ Նահանգներ չեմ առնչվել առանձնապես ընտանիքների հետ, բայց բանում, ասենք, Եվրոպայում շատ երկրներում եղել եմ, չեմ տեսել դա։ Այնտեղ երեխան կարող է ծնողին դատի տալ։ Այնինչ որ այսօր երբեք Հայաստանում չեք տեսնի նման բան։ Ինչ ընտանիք ուզում է լինել, ծնողը ծնող է մնում, երեխան երեխա է մնում։ Նու բացառություններ կան իհարկե, բայց ի ուրախություն մեզ շատ քիչ են այդ բացառությունները։ Այդ դա է ամենակարևոր հատկանիշը մեր հայ ընտանիքի, որ ես չեմ տեսել այլ երկրներում, այլ ընտանիքներում։ Երբ դերթում ես Կարեն Քոչարյանի աշխատանքային գրքույկը, հասկանում ես, որ որտեղ էլ նա աշխատել է, ամենուր եղել է բոհեմական շրջապատ։ Միայն աշխատանքային գործունեության սկզբում էր, երբ ստաժ ձեռք բերելու համար հայրը նրան տարավ իր մոտ ֆիզիոլոգիայի ինստիտուտ, որտեղ ի դեպ այն տարիներին նույնպես տիրում էր ինքնատիպ բոհեմական մթնոլորտ։
նա միշտ շրջապատված է եղել արվեստագետներով, և դա օրինաչափ է։ Հազարավոր համերգային ծրագրեր Հայաստանում և Հայաստանից դուրս։